Kuruluşu'nun 10'i Babandak Ayı'nın sanatçıları meç çınıkları և հիմնադրուկները այդ ստեղծված նախագծի կամ նրան բովանդակությունը օգտագործել միայն Սերժ Սարգսյանի իշխանության վերակազմման թեզիսը հիմնավորելու նպատակով։ Դա բովանդակային շարքում չէ, բայց եթե առանձին անդամներ մեր խմբակցության մեր որոշմանը չեն հետևում, ես ինչպես նույնպես շատ հստակ ես մանրամասնությունը բացատրեցի, դա նույնպես մտնում է մեր խմբակցության ժողովրդավարական սկզբունքների մեջ։ Այսինքն մենք որոշում ենք, բայց ոչ ես ասում, դեպուտատներ ունեն առաջնային մանդատ, նրանք կարող են մեծամասնության որոշմանը չեն ընդունել։ Այսինքն քանի այդպես պատճառով որ մեծամասնության որոշմանը չեն ընդունել։ Դա կախված է կոնկրետ որոշումից։ Եղել են որոշումներ, որոնք գոտիկներ նույն դիտորոշման են եղել։ Հրապարակ որոշումից է կախված։ Հրապարակ որոշումից է կախված։